արդեն շատ աղբեր ազանգում, շատ, որ ասում են, արդեն սարս խոսացել ենք, ամեն դել լուրը տված ա, մարդիկ լսում են, նայում են, մարդական աղբերները ասում են, ինքն ա, ամեն ինչ ճիշտ ասում, բայց ես քֆուր քյաֆարը, լավ կլները տենց գուցե չլներ, բայց էդ էլ են հասկանում, մի բանի վրա են սաղ լրված, աղբեր, միա թող մեզ աղբերավարի, մարդավարի, բացատրիելի հասկանանք, թե այդ Բաքու ինչի գնաց, թուրքա կենտրոն ենք, չենք կարում ազատվենք էլի սրանից, որ թուրքը դուշմանն ա, հարափոխանակ մտածենք, թուրքն ինչ քերը սարը, որ դուշմանը մի և ընդհանրապես արա, ես ուրիշ բան ա, էստեղ պտի խոսամ հոգեբանների, սոցիոլոգների հետ, օրերով, ժամերով, բայց մեկ ասենց բզոցը կա էլի, ասում են աղբերությունը չի լնում, համոզել, ուժեղա, համի համաձայն ենք, համաձայն չենք, փաստա, մի հատ հասկանալի բոլորին բացատրի վիդեո արա, որ նայեն հետ առաշտան, որ ինչքան հնարավոր է պարս, թե ինչի Բաքու, ու ես իմի պտի փորձեմ ինչքան հնարավոր է պարս, ասեմ ձեզ, որ մենակ էդ մի օպերացիան Բաքու, իդեպ առաջի օրս շվեդները չթողեցին Ստոկհոլմում, որ թռնեմ. Ես կանդել Սարգսյան, եսը գնանք միջազգային դատարան, հայ ես Շվեդիայի քաղաքացի եմ, Հայաստանի քաղաքացի եմ, ազատ մարդ եմ, դուք ինչի՞ չեք թողում ես թռնեմ. Շվեդներն ասին, ադրբեջանցիք չեն տա, ասի գրեք, թող տվեք, որ Ադրբեջանը որոշում է շվեդական ավիակամպանիաների, Շվեդիայի քաղաքացիների, Եվրոպայի քաղաքացիների Էսյանը ընդգնալը Ադրբեջանն է որոշում, այտենց մի հատ ինձ թուղթ տվեք, գնում ենք դատարան, մյուս օրն ասին արի թռի աղբեր, մոտավորապես այտենց, թե ոնց է անում Ադրբեջանը դա Եվրոպայում, էդ մի հատ միջազգային մեզ պատմություն ա, մեր դիվանագետները, ԿԳԲ-ն, ՄԳԲ-ն հիմա պետք է դրանով զբաղվեն, ոչ թե ճեպքեր բռնեն, եւ այլն, այդ մի հատ, ուրեմն ցավները տանեմ, գիտեք ես ոնց կարամ պատասխանեմ այդ մի հարցին, ինչու եմ ես գնալ, պտի առանձնացնեմ խմբերով, ուրեմն պտի դիվանագետներին հայ առանձնացնեմ խմբերով, բացատրեմ մի շաբաթ օրական մի քանի դասախոսությունով, լինեն մեր բոլոր մասնակետ դիվանագետները, ուսանողներն էլ նստեն գրանցեն, որտեղ նոր բաներ են սովորելու, և մի զարմացեք, սիրելիներս, եթե մենք պիտի զարգանանք, պիտի նոր բաներ սովորենք, նոր բաներն էլ գալու են այսենց, ոնց որ դրսից, վահեն, բաներ արեց, գնաց սովորեց, արեց, հիմա էլ եկել ասմա, եկեք բան ունեմ սովորացնելու, բայց այդտեղ ԿԳԲ-ն չի թողում, որ հայերեն նոր բան սովորեն, այդտեղ պիտի ասեն Վահեն Դավաճանը, այս է այնը եւ այլն, որ ուղեղներ այդ կողպեքով փակեք, նոր բան չսովորեք, այս է գաղտնիքը մեր չզարգանալու, ուրեմն պտի մի շաբաթ դիվանագետներին պատմեմ, հետո աշխարհաքաղաքականության մասնագետներին պտի հայ, այս նաև Սփյուռքից հավաքեմ մի շաբաթ էլ նրանց պատմեմ, ու դասախոսություններով էլի ուսանողներն էլ ներկալնեն գրեն, ուրեմն հետո հոգեբանների, սոցիոլոգների, հետո իրավաբանների, հետո միջազգային իրավունքի մասնագետներին, հետո խաղարարներին, ու բազում մի քանի այսեն շատ խրված մասնագիտություններ, մասնագիտական ոլորտի մարդկանց շապաթով պտի դասախոսություններ կարդամ, որ վերջում սենց ինչ-որ կերպ կարանանք հանրագումարի բերենք էտ ամեն ինչը, որ մի հատ պատասխան տանք, ասենք հայրենակցին, որը քուչում նստած նարդիա խաղում իրա ցավը տանեմ, խիչը խաղա աղբեր, օրինակ վետերան աղբերս հոգնած, վիրավորված գուցե, տարիքն առած, բա երկ է պտի ցավները տանեմ, են մյուս վետերան աղբերս հետ նարդիքցի, ասենք ասի դուբեշ, են մեր աղբերն ինչի էր գնացել Բաքու, ու հաջորդ դորչարի արանքում ես ամեն ինչն ուզում ա իմանա, հեմի ոնց ես էդ իմ սիրելիներին, հարազատներին, այդ ամեն ինչը սենց այդ ջուղցեի Կիբիրի արանքում բացատրեմ, որ ցավները տանեմ սենց բաների համար, շատ երկար սովորելա պետք սենց հարց տալու համար,
ու պատասխանալ, անգամ եթե եկավ հասկանալու կներեք, ավելի հեշտ բացատրել չի լինում։ Ուրեմն դրա համար կան մարդիկ, որոնց ընտրում են նախագահ, որոնք տասնամյակներ ուսանելուց, փորձվելուց հետո տիրապետում են գիտելիքների և տեղեկության, որ քաղաքացու չի, դրա համար քաղաքացին այդպես ուղիղ հարց չի տալիս նախագահին, դրա համար այնտեղ ինստիտուտներ կան, որ թույլ չտան, որ նախագահի ժամանակը վատնեն այդպես հարցերով եւ այլն։ Սիրելիս, այդ հարցը որից տալիս ես, մտածում ես, դու նախագահին կարաս հարցնես, ինչի ես գնացել այս կոմ, այն կոմ, ինչի ես ես ասել են արել եւ այլն եւ այլն, ինչ ես ես շախմատում ես պեշկեն տվել դրանից եւ այլն, դրանից դու ինչ ես շահել, ինչ ես պատրաստվում ինչ թագուի եւ այլն, սենց հարցեր էլի, ու ասենք դու, որ ինձ այդ հարցը տալիս ես, հասկանում ես, որ նախագահին ես տալիս, մինչև դու ինձ հարցնես ինչի ես գնացել, ես ուզում եմ իմանալ, դու գիտես, որ ես Հայաստանի Հանրապետության վտարանդի նախագահն եմ, ինչ է նշանակում, որ ես եմ պատասխանատուն ազգային անվտանգության, բանակի, գրականության, հոգևոր կյանքի, իմացական կյանք, ամեն ինչի պատասխանատուն ես եմ վտարանդի նախագահը Հայաստանի, դու գիտես դա, դու գիտես, որ նախագահին ես հարցնում, մի հատ այդ պարզենք հետո, որպեսզի ինձ շատ մեծամիտ չհամարես, չկարծես, որ միայն ինձ եմ համարում, լավ, ասենք եթե ինձ չես համարում նախագահ, ում ես համարում սիրելիս, մի հատ ասա, ով է քո նախագահը, որ ես իմանամ, ով է ինձ հարց տալիս, ասենք եթե ասես Պարոն Հայրիկյանն է իմ նախագահը, կասեմ, օ, լավ է, չնայած ես անգամ Պարոն Հայրիկյանն եմ մեղադրել քրեական հանցագործության մեջ, բայց ոչինչ, ընդունում եմ նախագահ, ասա, որ ընդունում ես Պարոն նախագահը, ու արի ինձ հարց տուր, ու կամ պատասխանի ինձ, ով է քո նախագահը, եւ եթե քո նախագահը Պարոնը չի եղել, կամ հիմա ես չեմ, սիրելիս, դու ԿԳԲ-ի ստրուկ ես, դու իրավասու չես ինձ հարցեր տալու, ես է ազնիվ պատասխանը, հասկանում եք սիրելիս, այստեղ հարցը ինչի ես ախպերավարի կնստեմ երկար կխոսան, գուցե ինչ-որ բան կհաջող եմ բացատրել, չնայած անկեղծ եմ ասում, սա լուրջ մասնագետների գործ է, շատ շատ լուրջ, ամեն մեկի տեղից տրվելիք հարց չի, ցավները տանեմ, ես ինստիտուտները պիտի իմ հետ խոսեն, բայց ԿԳԲ-ն թույլ չի տալիս, որ խոսեն, դրա համար հիմա մենք պիտի զբաղվենք ճշգրտելով, թե ով է մեր նախագահը, սիրելիներ, ոչ թե նախագահին հիմար հարցեր տալով, կներեք, ցավները տանեմ։